դեր կսպասեմ հոգուս վերջին հանդեսին, շքեղ, շռայլ, սիրոդ վերջին հանդեսին, ու հավատամ, թե դու այնտեղ կլինես, ու թամադան դու կլինես կյանքից վերջին հանդեսին։ Ծաղիկներիդ փուշը մնաց սրտիս մեջ, ժպիտներիդ լացը մնաց սրտիս մեջ, հրաժեշտդ քարեր նետեց ինձ վրա, ու հերացման մահը մնաց սրտիս մեջ։ Վերջերս Սախալքալակի մունիցիպալիտետի Տուրսկ գյուղի բնակիչ բանաստեղծուի Սիլվա Սիփանուհին միասնություն հանուն հայության բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Սուսաննա Իսակյանի կողմից պարգևատրվել է միասնություն հանուն հայության ոսկե մեդալով։ Ապրիլի 2-ին կիրակի օրը Գյումրիի Թումո կենտրոնում տեղի ունեցավ իմ 3-օր գրքի քարյակների գրքի շնորհանդեսը, եւ ես չգիտեի այս մասին, անակնկալ ինձ միասնություն հանուն հայության կենտրոնը Սուսաննա Իսահակյանի կողմից ես արժանացա այս ոսկե մեդալին, պարզապես սա գնահատեցին նրանք իմ արածները։ Շնորհանդեսը բարձր կարգով անցավ, Գյումրի քաղաքապետը, արվեստի մարդիկ, հիրաժիշներ, նկարիչներ, գրողներ, այնտեղ էր մեծ դերասանուհի Սիրանուշը, այնտեղ էր մտորումների թատրոնի դերասան Հովհաննես Հովհաննեսյանը, Անի 31 թիվ դպրոցի երաշտական կոլեկտիվն էր այնտեղ։ Ես պարզապես եւ անակնկալի եկա եւ հիացա այդ կազմակերպված գեղեցիկ օրվա համար։ Ամենակարևորը, որ ծաղկազարդ էր եւ իմ գլխին այսպես սիրուն ծաղկեպսակ էին դրել։ Քարյակների գիրքը 3 օր է գրքի վերնագիրը, այսինքն ծնունդը, կյանքը եւ մահը, եւ արարչին է նվիրված, Քրիստոսին է նվիրված, սիրո, կյանքի, ամեն հայ ազգին, ամեն բան կա այդ քարյակների գրքի մեջ։ Հովանավորները իմ 2 դուստրերն են եղել՝ Ռուսաննա Մեղեդին եւ Անի Եթեր Ավետիսյանը։ Միասնություն հանուն հայության բարեգործական հասարակական կազմակերպության կողմից պարգևատրվել է նաև Սիլվա Սիփանուհու դուստրը, Անի Եթեր Ավետիսյանը։ Նա պարգևատրվել է Կոմիտաս մեդալով։ Ուզում եմ շնորհավորել տատիկիս ոչ միայն գրքի տպագրման համար, այլ նաև մեդալի արժանացման համար։ Թող հայր ընթերցողը մեր ջավախկա հայությունը առհասարակ կարդա ոչ միայն Գուրի Եթեր Սիլվա Սիփանուհի, այլ նաև Դերենիկ Դեմերչյան, Վահան Տերյան, Ջիվան, ինչու ոչ, մենք մեր հողի եւ ջրի բանաստեղծներին կարողանանք սիրել, գնահատել եւ ինչու ոչ ընթերցել, գիտենալ, ճանաչել։ Եվ ուզում եմ մատուցել մի 2 բանաստեղծություն տատիկիս գրածներից։ Թողնում լինեմ քո ձեռքին, դու ինձ վառես քո ձեռքին, ես կատ կթեմ ոնց արցունք, ու վերջանամ քո ձեռքին։ Նշենք, որ Սիլվա Սիփանուհին առաջիկայում պատրաստվում է տպագրել Գուրի Եթերից նոր գիրք։